Հայցը յոտեջի երկը շատ հետաքրքիր է։ Ասում է Սուրբ Հոգին իջավ սարսափելի հողմի նման։ Նա ահեղագոչ էր, նա սաստիկ հնչամբ էր, նա երևեցավ Վերնատանը, ուր 12 առաքյալներն էին, որոնք Սուրբ Հոգով մկրտեցին։ Դա նման էր ոսկու հրով մաքրվելուն։ Մեզ էլ ով Տեր Աստված մաքրի մեղքի մեկը և մեզ հակցրու լույսը քո փառքի։ Ինչ սիրուն ա, չէ՞։ Դու գալու ես աշխարհ, աստվածաբար դատելու ես իշխանությունով, արդարության և մեղքի համար, և չարին դատաստան ես անելու։ Դու բացելու ես քո գանձը, որը նյութական չի, և պարգևներ ես տալու մարդկանց որդիներին, մեզ էլ մաքրի, մեր սրտերից մաքրի մեղքի մեկը, և հակցրում ես քո փառքի լույսը։ Դու քո սերը առաքեցիր, որը արեցիր սիրով և սիրո համար։ Դու եկար երկնքից իջար, եկեղեցին քո շինեցիր և յոթ հսյուներով այն հաստատեցիր, որպես տնտեր սկարգեցիր առաքյալներին և նրանց յոթնյակ շնորքով քո զարդարեցիր։ Մեզ էլ մաքրիր մեղքի մեկը և հակցրում ես քո փառքի լույսը։ Իրար հետ երգենք, հա՞, ուրա, առաս երգենք։ Սարսափելի yeah.
259. Այցելում Հայաստանը եւ ամեն անգամ կարող եմ ասել մեր տխրությունը մի քիչ ավելանում է։ Ու հենց այդպես մտահոգ, որ Տեր Աստված ինչ կլինի մեր ժողովրդի վերջը, անընդհատ ինքս իմ մեջ այդ մտածումներով մի օր Տերը իմ սրտիս հետ խոսեց եւ բացադրեց ինչու՞մ է հարցը։ Ուրեմն այսպես ասաց, որ Եգիպտոսից դուրս եկան իսրայելացի, բայց Եգիպտոսը իրանց մեջից դուրս չեկավ։ Նույնպես եւ մենք հայերը խորհրդային միությունից դուրս են եկել, բայց խորհրդային միությունը իրանց մեջից դուրս չի եկել։ Սա է մեր խնդիրը։ Ուզում եմ մի քիչ անդրադառնալ Իսրայել ժողովրդի ազգի պատմությանը ու հետո կանցնեմ մեր խոսքը։ Ուրեմն ինչու՞ն է հարցը։ Հարցն այն է, որ Աստված Իսրայելին ընտրեց որպես իր ժողովուրդը, բայց Իսրայելը մոռացավ մի պահ, որ ինքը ընտրյալ ազգ է, երբ որ գերության մեջ էր, այդ մոռացավ եւ նմանվեցավ եգիպտացիներին։ Մոռացան, որ Աբրահամի, Իսահակի, Հակոբի, Հոսեփի ազգն է, ու Աստված այդ ժամանակ տեսավ իրենց նեղություն, իր ժողովրդի նեղություն եւ իրենց հանեց գերությունից։
հանեց Մովսեսի ձեռքով եւ իրենց շատ հրաշքներ նշաններ ցույց տվեց, բայց նրանք նորից էլի չհիշեցին թե ով են նրանք։ Մեծ-մեծ հրաշքներ, ինչպես Փարավոնի դիմաց հրաշքներ կատարեց, հետո կարմիր ծով անցավ, մանանան տվեց, ջուրը տվեց ու ժայռից, բայց այդ ամենը ոչ մեկ պատճառ չդարձան, որ Իսրայելը մտածի, թե ինքը ով է։ Եվ այդ պատճառ դարձավ, որ 10-11 օրվա Անապատի ճանապարհը 40 տարի իրանք լեռան շուրջը պտտեն, և ոչ մեկը այդ սերունդից, որ Եգիպտոսից դուրս էր եկել, չմտավ ավետյաց երկիր, այլ նրանց որդիները, որ ծնվեցին Անապատում, անցան ավետյաց երկիր։ Հիմա մեր պատմությունը, մենք խորհրդային միությունից դուրս ենք եկել, բայց խորհրդային միությունը մեզ մեծից դուրս չի եկել, ես ինչ է նշանակում։ Մենք հիմա կբացատրենք, որ ամեն հիվանդություն իր նշաններն ունի, օրինակ երեխան տաքացնում է, ասում են կամ կոկորտն է, կամ ես ինչ եմ անում, մրսելը կամ թոքերն է, ամեն հիվանդություն իր նշաններն ունի, ու չեն կարող, եթե երեխան կոկորտ ցավում է, միայն իրան ցավազրկող տան կամ ջերմությունը անցկացնենք, որովհետև դեռ ցավը հիվանդություն էլ իր կոկորտի մեջ կա։ Ուրեմն մենք էլ նայում ենք, տեսնում ենք մեր ժողովրդի մեջ գողություն, շնություն, տարբեր բաներ, ամեն բան, ինչ որ անաստվածությունից է մեր ժողովրդի մեջ մենք տեսնում ենք, դրանք բոլորը նշաններ են այն հիվանդությունը, որ գալիս է անաստվածությունից։ Ուրեմն մենք պիտի դառնանք դեպի Աստված, որ մեր խնդիրները բուժվի, մենք այս սահմանադրություն կամ այն սահմանադրություն մեր խնդիրները չի լուծի, ինչպես որ անգամ Աստու 10 պատվիրանները Իսրայելի խնդիրները չլուծեց Անապատում և նրանք չանցան ավետյաց երկիր, նույնով և մենք պիտի դառնանք Աստուն և Աստված կդառնա դեպի մեզ։ Ամբողջ Աստվածաշունչը լի է պատմություններից, որ Իսրայելը վերադառնում է դեպի Աստված, ընդնում է մեղքի մեջ, էլի նոր վերադառնում է դեպի Աստված, անընդհատ այս պատմությունը կրկնվում է, և ոչ մի տեղ Աստված չի մերժել ժողովրդին, երբ որ վերադարձել են դեպի իրան, երբ որ կանչել են իր Սուրբ Անունը, և Աստված խղճացել է, որովհետև Աստված սեր է, և Աստված մարդասեր Աստված է, որովհետև նա գիտի, որ մենք հողից ենք։ Հիմա ո՞վ ենք մենք, իրականում ո՞վ ենք մենք։ Իսրայելը չիմացավ, թե ո՞վ են, և Անապատում մոլորվեց։ Գանք և մենք պատմությունից, Աստու խոսքից դաս առնենք և չմոլորվենք, իմանանք ո՞վ ենք մենք։ Մենք առաջին ազգն ենք, որ քրիստոնեությունը մենք ազգովի ընդունել ենք, միշտև Իսրայելին Աստված էր ընդունել որպես իր ժողովուրդ։ Մենք ճանապարհ բացանք ուրիշ ազգերի, որ իրանք էլ նույնն կրկնեն, այսինքն մեր քայլը որպես ազգ, որպես ժողովուրդ շատ արժեք ունի Աստու առաջ, և իսկապես Աստված մեզ սիրում է, առավել քան ես հավատացած եմ, ես մայրիկ իմ կարծիքն է, ավելի քան ուրիշ ազգերը, մենք Աստու սիրված ընտրյալ ազգ ենք։ Ուրեմն մենք չենք կա, եթե մենք անգամ լռենք, որ մենք չէ, դրանք անցյալի պատմություն է, մեր Իսուսը, որ մտնում էր Երուսաղեմ, ասում է, եթե ժողովրդին սաստում էին լրել, ասավ, եթե դուք լրեք, ես կարերը կխոսեն, մեր երկիրը լի է նման խաչքարերից, եկեղեցիներից, որ եթե մենք էլ լրում ենք, մեր պատմությունը, մեր հողը, մեր քարը խոսում է, խոսում է, որ մենք Աստու ժողովուրդն ենք, խոսում է, որ մենք հավատքի ազգ ենք, խոսում է, որ մենք անաստվածության մեջ կյանք չունենք, խոսում է, որ մենք պիտի վերադառնանք Աստծուն։ Մենք գերությունը ինչ է, մենք գերությունի մեջ ենք, մեղքի գերության մեջ ենք, և այդ գերությունը վերադառնում է մեր մտածելակերպին, մենք պիտի մեր մտքերը, մեր սրտերը, ոգիները ազատենք մեղքից, այն ժամանակ կարող ենք վերադառնալ։ Հիմա մեր պարտականությունը ինչ է, մենք հիմա ասենք շատ լավ ընդունում ենք, որ այո, անցյալում մենք առաջի ազգն ենք էլ է, հավատքով ենք էլ է, մեր պապեր ես են էլ է, բայց հիմա ես օրս ինչ,
ասենք քույրին, դրանք ամենը անցյալի խոսքեր են։ Այսօր էս մարդիկ այնքան մոլորված են, այնքան կյանքով զբաղված են, ժամանակ չունեն տես բաների մասին մտածել, բայց ես կասեմ, թե ոչ, հազար անգամ ոչ։ Հիմա էլ հենց այս վերջի օրերին Աստված մեզ ցույց տվեց, որ մենք ով ենք, միայն թե պիտի տեսնենք։ Եթե պտուղի մրգի նյութը ուզում ենք բռնենք, հուպ ենք գալիս, չզմում ենք, չէ՞, պրեսի տակ ենք դնում, նյութը դուրս է գալիս։ Եթե հատիկի յուղ ուզում են բռնել, նույն են ընանում։ Այս ապրիլյան 400-ը պատերազմը ճնշում էր մեր ժողովրդի վրա։ Չարը թուրքի ձեռքով ուզեց մեզ նորից ոչնչացնել, ճզմել, բայց մեզանից ինչ դուս է գա, հերոսներ։ Մենք հերոսներ ենք Աստծո մեջ, մենք Նոյի ժառանգներն ենք, մենք այս հողը մեր դրախտավայրը և մեր երեխաները հերոսներ են։ Անգամ մենք զարմացանք, որ մենք ով ենք, մենք պիտի տեսնենք մենք ով ենք, շատեր զարմացան այս օրերին, թե մենք ով ենք։ Մենք ուրիշ խոսք էլ խոսեց Աստված այս օրերին մեզ հետ։ Ամեն պատերազմների ժամանակ ժողովուրդը երկրից փախչում է, բայց մենք վերադառնում ենք մեր հողի վրա, մեր եղբոր, մեր քրոջ, մեր հոր, մեր մոր, մեր հողի տերն ենք կանգնում։ Սրանք բոլորը աստվածային հատկություններ են, մարդկային չեն, մենք չենք կարող մերժենք Աստծուն, մենք չենք կարող ասենք, այդ ամենը պատմություն է։ Հենց այս ամսվա մեջ, անցյալ ամսվա մեջ նույն բանը կատարվել է և Աստված ասում է, որ դուք իմն եք, իմ որդիներն եք, իմ ժողովուրդն եք, դարձեք դեպի ինձ և ես կդառնամ դեպի ձեզ։ Մի հատ պատմություն չկա Աստված շունչի մեջ, որ Աստված մերժած լինի ժողովուրդին։ Հիմա այս պահին ինչ պիտի անենք։ Մեր զինվորները այս պահին սահմանում մեր սահմաններն են նիսկում ու պաշտպանում, ամբողջ իրանց Աստու օրնություն իրանց վրա լինի, Աստու պաշտպանություն իրանց վրա լինի, և Աստված օրհնի են մայրերին, որ նման զավակներ են դաստիարակել։ Ամեն, ամեն, ամեն։ Հիմա մենք որպես զինվորյալ եկեղեցի, մենք էլ պարտականություն ունենք հոգևոր իմաստով մեր երկիրը, մեր ժողովուրդը պաշտպանենք, ինչպես որ մեր երիտասարդները սահմանում մի րոպե անգամ զենքը վառ չեն դնում և չեն ծուլանում մեր սահմանները պաշտպանեն, Խաջարի տղերքը կանգնած են ամեն րոպե գիշեր, ծերեր, թուրքին իր տեղը ցույց տալու համար և մեզի խաղաղություն պարգևելու։ Նույնպես և զինվորյալ եկեղեցին, հիմակվա եկեղեցին պարտականություն ունի պաշտպանի իր ժողովրդի սահմանները։ Մենք պարտականություն ունենք աղոթենք առ Աստված, աղոթենք, որ Աստված ապաշխարության զղջումի և փրկության հոգի պարգևի մեր ժողովրդին։ Դառնանք դեպի Աստված, պիտի ազգովի դառնանք դեպի Աստված և նա ողորմություն կանի մեզ։ Սա է այսօրվա պատգամը, ով եկեղեցի, ով եկեղեցի, աղոթիր Աստծուն, որ Աստված ողորմա քեզ, դարձիր դեպի Աստծուն, որ Աստված դառնա դեպի ձեզ։ Ամեն։ Ամեն։ Էջ 320 320
անընդհոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Շատ կարևոր է, որ քրիստոնյաները միշտ հիշեն, որ Սուրբ Հոգու մասին խոսելուց միշտ հիշեն, Սուրբ Հոգին Աստված է։ Դժբախտաբար այսօր շատ հավատացյալներ այս բանը չեն գիտակցում։ Նրանք ունենալով Սուրբ Հոգու շնորներն ու պարգևները մոռանում են, որ Սուրբ Հոգին Աստված է։ Սա շատ կարևոր մի դրույթ է։ Այսօր մեր առաքելական Սուրբ Եկեղեցին տոնում է հոգեգալուստ տոնը, որ նշանակում է 50-րդ օր։ Այսինքն 50-րդ օր Հիսուսի փառահեղ հարությունից 50-րդ օրը։ Եվ երկու բան ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ Աստվածաշնչից։ Երբ որ կզրուցեք մարդկանց հետ, ինչի մասին ուզում եք խոսեք նամանավանդ քրիստոնյաների, երբ որ նրանք ձեզ կքարոսեն, որ Աստծո երկյուղը չունեն, այդ մարդուց հեռու մնացեք, որովհետև Սուրբ Հոգու տված շնորներից ամենակարևորը Աստծո երկյուղն է։ Մենք նրանցից պիտի հեռու մնանք։ Երկրորդ, երբ խոսում ենք Աստվածության մասին, լինի Հայր Աստվածը, լինի Որդի Աստվածը, լինի Սուրբ Հոգի Աստվածը, երբ որ երկյուղացությամբ եւ ավելորդ ինքնավստահությամբ ենք խոսում եւ երկյուղացությունը չկա, այս մարդկանցից մենք ստիպված պիտի հեռու մնանք, մինչեւ հասունանան, կարողանան Աստծո երկյուղով եւ Սուրբ Հոգին որպես ճշմարիտ Աստված ընդունելով քայլել, ընթանալ այս կյանքի մեջ։ Եկեղեցին կարդում է երկրորդ գլուխը գործկառակելոցի, մենք էլ կարդանք։ Երբ Պենտեկոստեի տոնը հասավ, ամենը միաբան մեկտեղ էին։ Հանկարծակի երկնքից մի ձայն եկավ, սաստկած սունչ հովի ձայնի պես, ամբողջ տունը լցրեց, ուր նստած էին, և բաժանված լեզուներ երևացին իրենց, որպես թե կրակ, ամեն մեկու վրա նստեցին։ Եվ ամենքն էլ Սուրբ Հոգիով լցվեցին և սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես Հոգին իրենց խոսել կտար։ Երուսաղեմի մեջ բնակվող հրեաներ կային, աստվածավախ մարդիկ, երկնքի տակ եղած բոլոր ազգերից հավաքված։ Երբ այս ձայնը եղավ, բազմությունը մեկտեղ եկավ ու խռովեց, որովհետև բոլորը լսում էին, իրենց ամեն մեկի լեզվով էին խոսում, ամենքնալ սքանչանում էին ու զարմանում եւ իրարու ասում, չէ՞ որ ահա սրանք ամենն էլ կխոսեն, գալիլեացի են, ինչպես կլսենք մեր ամեն մեկ լեզվով, որի մեջ ծնած ենք, պարթևներ, մարեր, եղամացիներ և նրանք, որ կբնակվեն միջագետքի մեջ, Հրյաստանի ու Կապատովկայի մեջ, Պոնտոսի և Ասիայի մեջ, Փռուգիայի և Պամփյուլայի մեջ, Եգիպտոսի մեջ, Կյուրենիայի մոտ, Լիբիացիների կողմերը, նաև հռոմեացի պանդուխներ, թե հրյաներ, թե նորահավատներ, կրետացիներ և արաբացիներ կլսենք, որ մեր լեզուներով կպատմեն Աստծո մեծամեծ բաների մասին, կսքանչանային ամենքնալ ու տարակուսած իրարու կսեին, ինչ պիտի լինի այս։ Ոմանք էլ ծաղր անելով ասում էին, նրանք նոր գինիով լեցվել են։ Այդ ժամանակ Պետրոս առաքյալը վերկացավ և նրանց խոսեց Աստծո խոսքը։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ Սուրբ Հոգին Աստված է
Եվ Աստծո մասին մենք շատ բան չենք կարող խոսել, կարող ենք մի քանի բան խոսել եւ բաներ, որ մի քանի բաներ, որ մենք այսօր իրական ենք գտնում, որտեղ Աստծո բաները շատ խորհրդավոր են եւ մենք եզրակացություն անելով պիտի չխոսենք, որովհետեւ այս Աստծո մասին խոսելուց մենք ինչպես տեսանք նախորդ քարոզում օգտագործում ենք մի եղանակ մեթոդ, որ կոչվում է Աստված հայտնություն։ Առաջինը մենք ուզում ենք հիշեցնել, որ Սուրբ Հոգի Աստվածը որդեգրման հոգի է։ Մենք շատ ճիշտ ենք վարվում եւ Աստվածաշնչով է, որ մեր բալիկներին, փոքրերին, չհասկացող, չխոսող, բայց հետաքրքիր բան ասեմ, մենք երեխեքին շատ հեշտ կարող քննադատենք, բայց առավելություն ունեն, որ մենք չունենք այդ երեխաների հրեշտակները ամեն օր տեսնում են որ երեսը, որ Հայր Աստծո, մեր պահպանիչ հրեշտակները այդ իրավունքը չունեն, որովհետև մենք շատ մեղավոր մարդիկ ենք։ Եվ Պողոս Առաքյալը, երբ որ խոսում էր հավատացյալների որդեգրման մասին, ասում էր, դուք երկյուղի վախի հոգին չարակ, հապա Սուրբ Հոգին առակ։ Եվ այդ Սուրբ Հոգով դուք Աստծոն կանգնում եւ ասում եք Հայր, կամ ասում եք Հայրիկ, կամ եբրայերեն ասում են Աբա Հայր։ Այսինքն Պողոս Առաքյալը զգուշացնում էր Կորինթոսի քրիստոնյաներին, նրանք, ովքեր Աստծոն Հայր են ասում, դա հնարավոր է միայն Սուրբ Հոգու միջոցով։ Այսօրվա եկեղեցին այս գաղափարները, մտքերը մի կողմ ա դրել, բոլորն ասում են այո, բայց կտեսնես իրենց ընթացիկ կյանքի մեջ սխալ բաներ են անում եւ մտածում։ Ուրեմն սա որդեգրման հոգին է։ Եվ երբ որ մենք երեխաներին որդեգրում ենք Հոր Աստծոն, մենք պարտականություն ենք վերցնում մեր վրա, որպեսզի այդ երեխաներին կրթենք ավետարանի ճշմարտության խոսքով։ Սա կարևոր մի բան է։ Հովհանես Երզնկացին ասում էր, որ շատ կարևոր է, որ երեխան հենց սկսի շարժումներ անել, խաչանել սովորեցնես, հենց խոսել սովորի, Հայր Մերը սովորեցնես եւ այլն։ Ուրեմն սրանք պարտականություններ են, որ մենք առնում ենք մեր ուսերին, երբ երեխաներին մկրտում ենք Սուրբ Երրորդության, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Այստեղ, որ կարդացինք, խոսվում է լեզուների մասին։ Դժբախտաբար այսօր երեք տեսակի քրիստոնյաներ լեզուներ են խոսում եւ շատ մեր սրտին վիշտ է։ Առաջինը քրիստոնյաների մի մասն են, որ տեսակ-տեսակ լեզուներով խոսում են։ Ես գնացել էի Ռաստով քաղաքը եւ մեկը ասեց, ես իսկական պարգև ունեմ, ասի, բա սատիցը որն է, սատիցն են, ասում է, որ խոսում են, բայց ես հենց հիմա Աստված ինձ ասում է, որ ես հայերեն կխոսամ։ Սկսեցին աղոթք անել, կին էր տարիքով եւ լեզուներ խոսեց, ասեց, դու հասկացար էդի հայերեներ, չի ասի, ես հայերեն է գիտեմ, հին հայերեն էլ գիտեմ, միջնադարի հայերեն էլ գիտեմ, ոչ մի բառ հայերեն չէր։ Ինքը շատ վատ զգաց դրա։ Ուրեմն քրիստոնյաների մի մասը լեզուներ են խոսում։ Երկրորդը Իսլամ խմբավորումներն են, եղբայրություն են կոչվում։ Սրանց մի մասը նույնպես դժբախտաբար ասեմ, թե բարեբախտաբար լեզուներ են խոսում եւ սրանք դավանում են, որ Հիսուսը մարգարե է, միայն, ոչ թե Աստված, բայց խոսում են։ Երրորդը հնդկական կրոնի մի մաս է, որ ընդհանրապես Հիսուսին մարգարել չեն ընդունում, բայց տարբեր լեզուներով են խոսում։ Սրանք շատ համարձակ խոսում են եւ մենք չենք, որտեւ այդ մարդիկ մեր ծառաները չեն, մենք նրանց չենք քննադատում, բայց հայտարարում ենք,
որ ես անմիջա անձամբ տեսել եմ եւ շատ անհանգիստ եմ եւ ես անհանգստությունս ձեզ փոխանցում եմ։ Ուրեմն Սուրբ Հոգու առաջի պաշտոնը Սուրբ Հոգին մեզ պեչատում է, կնքում է Սուրբ Հոգիով Աստված եւ մենք Աստծո զավակներ ենք դառնում եւ համարձակորեն կարողանում ենք Աստծուն ասել դու մեր Հայրն ես, Փառք ես։ Անցյալ օրը մեր քույրերից մեկին ես մի բան ասեցի, ասի մենք քեզ շատ ենք սիրում, դու ոնց որ մեր աղջիկը ես, բայց մի քիչ խորթ ես, ասեց ինչա, ինչ է եղել, ասի քեզ հեշ չենք ծեծել։ Դες շատ բաթ եղավ, մի օր եկավ ասեց ինչ կլինի, ինձ ծեծեք, որ հարազատ դառնա։ Եվ Աստված ասում է, այդ որ հայրն է, որ իր երեխեքի ինչի ծեծել։ Մեզ երբեմն անենց հա դմպասնում, մեր աչքից կայծեր են դուրս գալի, բայց պիտի ասենք Փառք ես Տեր, որ դու այդ բաները չանեիր, մենք խորտ պիտի լինեինք եւ պիտի տարբեր ճանապարներով քեզնից հեռանայինք, Փառք ես Տեր Աստված։ Եկեղեցու մեջ սխալ ընկալումներ կա որոշ հարցերի մասին, որ ես այսօր ուզում եմ ճշտեմ։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, Պողոս Սրբազան առաքյալը ասում է, մենք բոլորս մեկ ենք Քրիստոսով։ Մենք մի մարմին ենք դառնում, ոչ թե երկու։ Այսինքն Քրիստոսը գլուխն է եւ մենք մի մարմին ենք դառնում Քրիստոսի զորությունով։ Մենք հետաքրքիր բառեր ենք ասում։ Ասում ենք մենք գնացինք եկեղեցի մկրտվելու, ճիշտ է, տենց ենք, չէ՞ ասում։ Մենք չենք ասում, «Էս ինչյան, էս ինչը մեզ մկրտեց, քահանան մկրտեց, եկեղեցին մկրտեց»։ Եկեղեցին նշանակել է մի մարդ, օծել է մի մարդ, ձեռնադրել է մի մարդ, եւ այդ մարդն է, որ մեզ մկրտում եւ մեզ յուղա կսում, որ որդեգրության հոգին մենք ստանանք։ Սա շատ լուրջ բան է, դժվար բան է։ Նախնի եկեղեցին Եպիսկոպոսները կամ եկեղեցու կենտրոնից ուղարկված մարդիկ ձեռքեր էին դնում մարդկանց վրա եւ մարդիկ ստանում էին Սուրբ Հոգի։ Երբեմն առանց ձեռնադրության, ոնց որ Կորնելիոսի տունը, երբ որ մկրտվեցին, սրանք սկսեցին կամ լսեցին խոսքը, սրանք Սուրբ Հոգիով մկրտվեցին։ Հետո ինչ եղավ։ Հետո եկեղեցին տեսավ, որ ոմանք, որ ձերքեր են տնում աղոթում, ոչ թե Սուրբ Հոգի են ստանում, ապա չար հոգիներով լցվում են մարդիկ, ես ես պահպել եմ։ Եղվարդից մեր քույրերից մեկին ձերքերը տրին աղոթին, երեք շատ մեծ հայտնի երեցներ, անհարմար եմ ասում անուններն ասեմ, եւ ես քույրը չար հոգիներով լցվեց։ Հետո տեսիլ տեսան, որ մոտ 2500 հոգիներ էին չար լցվել։ Մեկ ու կես տարի աղոտ քանելուց այս քույրը այդ չար հոգիներով ազատվեց։ Եկեղեցին ինչ արեց։ Եկեղեցին արգելեց որևէ մեկը մկրտված մեկի վրա ձեռք դնի եւ աղոթի։ Հապա այդ ձեռք դնող եւ աղոթողը եղավ քահանան։ Ինչ պայմաններով։ Քահանան ամբողջ եկեղեցու կողմից որոշվում էր, բարի էր վկայվում, մեռոնով օծում էին, որպեսի չար զորությունները հեռու մնան, եւ քահանան օրհնությունը կատարում էր ծեսի միջոցով։ Ուրեմն ձեռնադրության, ծեսի միջոցով եւ մեռոնի քսելով քահանայի վրա օծության միջոցով փոխանցվում էր Սուրբ Հոգին։ Մարդիկ, ժողովուրդը մի հատ ասացված կունի, ասում է, իրանց տեսածից էլ վախենում։ Այո, մենք շատ վախենում ենք, շատ ենք վախենում։ Եվ այս բանը, Սուրբ Հոգին, երբ որ գալիս է մարդու մեջ, նրան մի բան է հասկացնում։ Օրինակ առաքելական եկեղեցին ոչ մեկին չի ասում, դու դժոխ պետք է գնաս, որովհետև մեր նման չես մտածում, մեր նման չես ընկալում եւ այլն։ Նրանք, ովքեր մկրտված են Սուրբ Երրորդության անունով, եկեղեցին ընդունում է որպես քրիստոնյաներ։ Ինքը իրեն
հայ եկեղեցին դասում է, որպես տիեզերական եկեղեցու մի փոքրիկ մասը։ Սա շատ կարևոր մի հանգամանք է։ Դրա համար նույնիսկ բողոքական եկեղեցիներից նրանք, ովքեր մկրտվել են Սուրբ Երրորդության անունով, երբ որ գալիս են եկեղեցի, նրանց մկրտություն չեն անում, ապա մենակ մեռոնով են օծում Սուրբ Հոգու ստանալու գրավը, որպեսզի հայտնվի մարդու մեջ։ Փաստորեն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ ես գնում եմ եկեղեցի, մկրտվում եմ, ես 24 տարեկան եմ մկրտվել, որտեղ անհավատ ընտանիքից էի, ես ինչ եմ եղել, ես ինձ մեռոն են քսել, որպես Սուրբ Հոգին ստանալու մի նշան։ Եվ ես հավատացել եմ, որ եկեղեցին է ինձ մկրտում, ոչ թե էսինչ, էսինչյանը, որտև վաղը էսինչ, էսինչյանը կարա անաստված դառնա, և իմ մկրտությունը կարողա հեչ լինի։ Եվ որպես Սուրբ Հոգու զավակներ, միությանը հավատացողներ, մենք հավաքվում ենք մի տեղ, որտեղ մենք հաղորդություն պիտի ստանանք։ Այդ հաղորդություն ստացող եկեղեցին հետաքրքիր բանաձևեր ունի, հիշում եք ինչ ասում, եկեղեցին մի անձ դարձավ, այսինքն մենք տարբեր չէ, մեկ ենք, եթե Համլետը քարոզխոսության պարգև ունի, Փառք Աստծո, ոչ թե Համլետն է քարոզխոսություն անում, հապա եկեղեցին է քարոզում, տեսնում ես, օրինակ էսինչ քահանան դևեր է անում, ոչ թե այդ ինչ քահանան անձնապես դևեր է հանում, այդ պարգև ունի Փառք Աստծո, եկեղեցին է այդ մարդու միջոցով դևեր հանում։ Հաջորդ բանը, որ ես ուզում եմ ասեմ, սա է, ունենալով Սուրբ Հոգու կնիքը և հասկանալով և ընկալելով տիեզերական եկեղեցու մեջ մեր տեղը ու դիրքը, մենք մոտենում ենք Սուրբ Հաղորդությանը։ Սուրբ Հաղորդությանը մոտեցող բոլոր քրիստոնյաները մի բան բոլորը ընդունում են, որ իրենք մեղավոր են։ Ճիշտ է, բոլորս ինչ ենք անում, մեղա ենք գալի։ Եվ այդ մեղան ամենասքանչելի աղոթներից է, հիշում եք, մեղա ամենասուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Մենք այդ երեքի դեմ մեղքեր ենք գործել։ Հիմա մենք հաղորդություն ենք ստանում, հաղորդություն ստանալուց հետո եկեղեցու ամենահետաքրքիր խորհուրդներից մեկն է, մենք փառաբանում ենք Աստծուն, որ իր մարմինը տվեց, որպես ճշմարիտ կերակուր մենք կերանք, և իր արյունը տվեց, որպեսի մենք այդ արյունը մեր մեջ կյանք դառնա Հիսուս Քրիստոսի կյանքը։ Այդ բանին եթե դու հավատում ես, մասնակցում ես փառաբանությանը, եկեղեցին փառք է տալիս, ամբողջ քրիստոնյաները փառք են տալի Աստծուն, և ամենակարևոր աղոթքներից մեկն են անում, հիշում եք, ով Տեր Աստված լցրու մեզ Սուրբ Հոգիով։ Ես անկեղծ սրտով ձեզ ասեմ, եթե Հայաստանում 10 հոգի, 100 հոգի լինեին, որ իրոք Սուրբ Հոգիով լցված էին, այս մեր հասարակարգը կփոխվեր, այսօր պատկամը սքանչելի էր, մենք Եգիպտոսից դուրս ենք եկել, աշխարհից դուրս ենք եկել, աշխարհի բոլոր մտածողությունները մեր սրտի մեջ ղեկավարում ու թագավորում են, Տերը թող մեզ ողորմի։ Ես չեմ ուզում այդպես ճառի նման հնչի, բայց ես անկեղծ ասեմ, 30 տարի, 20 տարի, 10 տարի առաջ Հայաստանը այսօր ավելի վատ վիճակում է, այսօր քրիստոնյաները ավելի ծայրահեղ վիճակում են, քրիստոնյաների մեծ մասը մտածում է մեղքը շատ լավ բան է, ես կանեմ, երբ որ ինձ օգուտ լինի։ Սա պատերազմը տանուլ տված մարդկանց վիճակը, սատանայից հաղթված մարդկանց վիճակը, Տերը թող մեզ ողորմություն ունի։ Ուրեմն, Սուրբ Հոգին, երբ որ լցնում է մեր էությունը, առաջին գործը, որ մեզ անում է, մենք սկսում ենք հակադրվել
մեղքին։ Ես չեմ ուզում անունները տամ, այդպես քարոզիչների հետ խոսում եմ, ասում եմ, կներեք, դուք սուտ եք ասում։ Ասում եմ, վատը, ասում եմ, վատը, սմարթը ինձ այդ մեղքը գործել է ոչինչ, բայց ավելի վատը զգացի, որ մեղքը ինքը արդարացնում, որ ինքը պետք է մեղք գործի, վասուտը ինչի չասեմ, սա պարտված քրիստոնյաների վիճակը եւ ոչ միայն պարտված, հապա սատանային իրանց սրտի մեջ տեղ տված վիճակը, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ես ուզեմ մի քանի օրինակներ բերեմ։ Շատ կարևոր է, որ ոչ թե հրապարակենք, հապա կատարենք։ Օրինակ, 6-7 հոգի բերեին կացե Անտիոքում աղոթք էին անում, Աստծո հոգին ուրիշ բան ասեց։ Ասեց Բարնաբասին ու Սողոսին առանձնացրեք, որ հատուկ գործ ունեմ իրանց համար։ Ինչի եկեղեցուն չհայտնեց այդ գործը Սուրբ Հոգին։ Հարմար չկտա։ Այսօր ես պետք է գնամ, այսինչ տեղ ավետարանչության, ինձ փող տվեք, իմ համար աղոթք արեք եւ այլն։ Այս Աստծո Հոգին չի։ Աստծո Հոգին այդ մարդկանց պետք է ասի, վեր կացեք ու գնացեք։ Մենք բաներ ենք անում, որ լրիվ հակառակ է Սուրբ Հոգու շարժումներին, որ նկարագրված է Սուրբ Հոգու երևացած գործերի մեջ, որ անվանում ենք գործ կառակելոց։ Եվ Տերը թող մեզ ողորմությունը շնորհ տա։ Սուրբ Հոգին շատ կարևոր մի գործ է անում նաև։ Ինքը ոչ միայն սովորեցնում է, հապա նաև առաջնորդում։ Ես շատ անգամ ավետարանը, որ կարդում էի, դեր սկզբի տարիները անծանոթ է, ես չգիտեի ինչ է։ Աստվածաշունչ չէին կարդացել, ես նոր կտակարան շատ էի կարդացել, համարյա անգիր գիտեի, բայց աստվածաշունչ անընդհատ կարդում էի։ Մեկ էլ մեջիցս մեկը ասում էր, հենց այդ կարդացածիդ համար հիմա աղոթք արա։ Ասում էի, կանի գլուխը պրծնեմ։ Հետո տեսա, ես Սուրբ Հոգու ձայնը մեջս մարում է։ Հիմա հանգարծը տես բան առնում, ժամանակ չեն գործում։ Տեսեք Աստծո հոգին հետս խոսում, ասում են նյութ եմ տվե, հա, տեսա, այս նյութի համար աղոթք արա։ Ես ասում եմ, հլը միած սպասի, այս ինչ գործ անեմ հետո։ Մենք Սուրբ Հոգու այս ձայնը չարը ինձ երբեք չի ասի աղոթք արա, ես է Աստծո հոգին ասողը։ Մենք Աստծո հոգու առաջնորդությունը չպիտի կորցնենք։ Մի քանի անգամ նրա ձայնը չլսելուց մենք մարում ենք Սուրբ Հոգին։ Երկու հրաման կա Աստվածաշնչի մեջ, Սուրբ Հոգին մի մարեք։ Մենք այդ գործը շատ վարպետ ձևով անում ենք։ Երկրորդը հրամանս է, լցվեք Սուրբ Հոգիով։ Շատ կարևոր հրահանգներ են, եւ այս հրահանգները մենք պիտի չարհամարենք։ Դրա համար մենք պիտի աղոթքով կարդանք Աստծո խոսքը, առաջ մարդիկ իդեք, հիմա էլ մեր եղբայր քույրերից կա Աստվածաշունչը կարդալուց ցես չեն բացում ու կարդում։ Աղոթք են անում, շատերը համբուրում են այդ գիրքը, որտեղ էլի Քրիստոսն է, և դանդաղ կարդում են, շատ դանդաղ կարդան տենան Աստծո հոգիով գրված այդ խոսքը, իրանց սրտին ինչ է խոսում։ Սա ոչ միայն մենք կարող ենք Սուրբ Հոգուց սովորել, այլ կարող ենք Աստծո հոգով առաջնորդվել։ Մենք կարող ենք լսել Սուրբ Հոգու ձայնը։ Միտեղ ուզում եմ կարդալ։ Եկեղեցիները գործկառակելով 16 գլուխն է, զորանում էին հավատի մեջ և հավատացյալների թիվը օրեցօր ավելանում էր։ Ուրեմն շատ կարևոր է, որ հավատքի մեջ մենք օրեոր զորանանք։ Սա էական հատկանիշ է։ Եթե այս հատկանիշը մենք չունենք, որ օրեոր հավատքի մեջ զորանում ենք, մենք Աստծուց կտրված, Աստծուց հեռացած, Աստծուն խոր մի մարդիկ ենք։
խորթացած ենք Աստծո հայրությունից եւ Աստծո զորությունը մեզ թողել է, բարձի թողա արե։ Մեզ հրաշարականը տվե մեր վրա խավար չկա։ Ես ես վերջերս շատ տենց նեղվեցի էլի մի գիրք էի կարդում։ Ես մարդիկ էին եկեմ, ես ասում են, ինչ լավ է, որ մեր երկրներում գաղթականներ են գալի, մենք իրանց ավետարանը կքարոզենք եւ այլն։ Ես ասեցի, ձեր ասածը ավետարանով կարա՞ք փաստեք։ Օտարները գալիս են ձեզ նվաճեն, ձեր հավատքը ձեզնից վերցնեն։ Ես ինչեր եք դուք քարոզում, որ ավետարան չի։ Դե մնայեք Երուսաղեմում, էլի Սուրբ Հոգին լավ է քրիստոնյաներին մեծ մասին հանես տարավ Երուսաղեմից, 1,200,000 մարդ մեռավ։ Վախի չքարոզիկ ավետարանը, հլա Սուրբ Հոգու լեցունությունը ունեին, առաքյալներից ոմանք դեռ կենթանի էին, մենք խայտառակ բաներ կարող ենք քարոզենք ու այդ խայտառակ բաների մասին գրքեր գրենք։ Աստծո գործը, Սուրբ Հոգու Աստծո գործը մեր կյանքի փոփոխությունն է։ Մենք չենք կարա հնարենք ավետարանչության նոր մեխանիզմներ։ Ես ես մարդկանց ուրիշ բան ասի, ասի 10 տարի ձեր երկրում գաղթականներ կան, որոնք ձեր լեզուն չեն էլ ուզում սովորեն, ասում են վայրենի լեզուա։ Բախի չեք ավետարանել։ Նրանցից ոմանք ասես դարձեն եք, եվ ոմանք հա հետո, կա մնացածը զորք են ձեր մեջ, որ ձեզ պտի ուտեն։ Աստված ուղարկել է, մենք Աստծուց բաներ կա չենք առնում, եւ գաղափարները, որ ունենք, Աստվածաշնչային չեն։ Բայց քեր առաքյալը վերկանում գնում տարբեր երկրներ, մինչև Իսպանիա գնաց Պողոս առաքյալը ավետարան քարոզելու, թող գնար մի հատ երկիր, այդ քաղաքում եկեղեցիները հիմներ, ոնց որ հիմնես Կորինթոսում կամ Եփեսոսում կամ Գաղատիայում, եւ նստեր սպասեր, ասեր ուրիշ տեղից թող գան, ես կքարոզեմ, այտենց չի։ Մենք ավետարան չենք կարա նոր ավետարան գրենք եւ նոր սկզբունքներով քայլենք։ Սա հիմնական գործը, Աստծո եկեղեցու մեր հավատացյալների հիմնական գործը սրբությունն է։ Եվ եթե որևէ մեկին հանդիպեք, որ ձեզ ուրիշ մի տեղ ուզի ուղարկել, ես արա են, արա մեն, արա են, ոչ թե սրբության կյանքը, եւ ինքն էլ չուզենա սրբության կյանքին առաջի հերթին ապրել, այդ մարդուց մենք զգուշ մնանք։ Այդ ուրիշ հոգեի տեր մարդիկ են, մեր հիմնական նպատակը, մեր գլխավոր նպատակը պիտի լինի սուրբ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրը սուրբ է։ Մենք չենք կարա Հիսուսի նման սուրբ լինենք, այո, չենք կարա, բայց այդ ցգտումը, այդ նպատակը, մեր կարևորագույն նպատակը, կարևորագույն մեր ցգտումը, կարևորագույն մեր առաջնորդությունը, դա պիտի լինի, Տերը պիտի այդպես մեզ բոլորիս օրհնի։ Հաջորդ բանը, որ ես ուզում եմ ամփոփել, սա է. աշխարհում տեսակ-տեսակ մարդիկ շատ կան, ինչ տեսակ ուզում եք կան, Ամերիկա մեծ աղանդները, քրիստոնեական խմբավորումները մոտավորապես 300-ից ավելի են, որն է դրանց ճշմարիտը, ճշմարիտը մարդիկ են, ոչ թե խմբերը, այն մարդիկ, որոնք ձգտում են սրբության կյանքի, այն մարդիկ, ովքեր ուզում են Աստծո խոսքը կատարել, սուրբ եղեք, որովհետև ձեր երկնավոր հայրը սուրբ է։ Մեր եղբայրներից մեկը Գերմանիայից գնաց եկավ, շատ զարմանալի մի բան ասեց, որ ես ապշել էի, ասեց, մարդիկ ավետարանից ինչ գիտեն անում են, ես այնքան մեղայ մեկի ասում, ոչ թե գիտելիք ունեն, ինչ գիտեն գործադրում են։ Այսօր գիտեք, Գերմանիան աշխարհի ամենահզոր երկրներից մեկն է, երկիր, որ ամբողջ քաղաքները ավերվեցին, գյուղերը ավերվեցին, կամուրջները, բոլոր գործարանները թալանվեցին, ավերվեցին, այսօր աշխարհի ամենազարգացած երկիրն է։ Ինչի՞ է զարգացած, որտեղ մարդիկ
ինչ գիտեին ավետարանի մասին անում էին։ Ոչ թե խոսում էին։ Ես շատ կուզեմ, որ մենք այս փոքր թվով մարդիկ, որ հավաքվել ենք այս դահլիճում, քիչ խոսող եւ ինչ սովորել ենք գործադրող, անող, կատարող ծավակներ լինենք, Տերը թող առաջնորդի։ Մի հատ շատ մեծ պաշտոնյա, շատ-շատ մեծ, երևի մեծ մասը կճանաչեք, անունը չասեմ։ Այս Չեչնյան, երբ որ ապստամբեց, չեմ համ, հիշում եք հա այդ դեպքերը, այս Չեչնյան 25-26 տարի առաջ վեր կացավ, ապստամբեց, Չեչնյայի ապստամբությունը ինչ արեց, մեզ բոլորիս կտրեց Ռուսաստանից։ Մարդիկ մինչև հիմա այս բանը չեն պատկերացնում, վերջը։ Սրան ասում են կամ քեզ պտի սպանենք, կամ պտի գաս մեր աղոտքին։ Սրանք 20 թե 30 հոգի սենց շրջանով նստած են եղել, եւ սենց ինչ-որ գլուխները շարժել են, դու էլ պտի շարժես, ու սենց գավաթը եղել, մուկ գույնի, պտի դրանից խմես։ Ինչ-որ ձայներ են հանել, որ չգիտեմ ինչ է, չեմ էլ ուզում քննադատեմ, վերջը տես խումբ է եղել, իսլամական խումբ։ Այս մարդուն թվում է, որ հեսա ինքը կմեռնի, գլուխները չցավացնեմ, կարճ պատմեմ, այս մարդը մոտ 20 տարի կիսամեռ վիճակում է, շատ մեծ պաշտոնյա, շատ բարձր պաշտոնյա։ Ես ասեց, ես իմ մաշկի վրա տեսա, թե ինչ է այդ չհասկացված լեզուներով աղոտքը եւ այդ նյութը, որ խմել է, իրան թունավորել էր։ Ինչքան մարդիկ աղոթեցին իր համար, ինչքան եկեղեցիներ գնաց ուխտի աղոթեցին, այդ ցավը շատ մեղմվեց, հիմա լրիվ անցել է։ Ինքն էլ շատ մեծ մասնագետ էր այդ ցավերի գծում, բայց իրան չկարած օգտակար լինի, էլի քրիստոնյաների աղոթք արեց։ Ինչ են այս ուժերը, մենք չգիտենք, աշխարհում շատ ուժեր կա։ Մենք, եթե երկյուղով եւ Աստծո խոսքով մոտենանք այս ուժերին, մենք հաղթող ենք կլինել։ Այս նյութի առիթով մի դեպք կարդացի, այս կղզում Պողոսի հետևից, աշակերտների հետևից մի կին էր գնում հարցուկ ոգիով եւ երկար ժամանակ ճիշտ բաներ էր քարոզում։ Սրանք ասում էր, բարձրյալ Աստծո ծառաներն են եւ ձեզ փրկության ավետիս են տալի։ Ճիշտ են ասում։ Այո, բայց Դևի հոգեով էր ասում։ Ուրեմն շատ զգուշ մնանք ճշմարտություն լսելուց, որ կարա չար հոգեով լինի։ Հիշում եք ինչ արեց Պողոսը, ասեց, հոգին տրտվեց այդ քարոզներից, այդ կնոջ քարոզներից, շուռ եկավ եւ չար ոգուն հրամայեց, թողեց նրան։ Սրա տերերն էլ տեսան, որ այդ հարցուկ ոգին գալի հարցեր են տալի, ճիշտ սխալը խառնած բաներ էր պատմում, այդ փողի աղբյուրից զրկվեցին, սրանց շատ նեղություններ տվեցին Պողոսին ու իր աշակերտներին։ Ուրեմն Աստծո հոգին մեր մեջ գալուց մի քանի կարևոր գործ անում, այս էլ եզրակացություն, որպես ասենք, մեզ սովորեցնում է, որ մենք, եթե անկեղծ խոստովանել ենք բոլոր մեր մեղքերը, չենք պահել մի մասը վերջի օրվա համար, մեր մեղքերը անկեղծ խոստովանել ենք, ներողություն ենք խնդրել, Աստված մեր մեղքերի թողություն է տալի եւ մեզ դարձնում է իր ցավակները, եւ մենք ստացած ենք լինում որդեգրության հոգի, Պարզ Աստծո։ Երկրորդ կողմը, Աստված մեզ շինում այնպես, որ ոչ մեկին չդատենք։ Առաքյալը շատ խիստ է ասում, դուք ով եք, որ ուրիշի ծառային դատում եք։ Ո՞վ է քեզ թողել ուրիշներին դատես, ո՞վ է քեզ թույլ տվել ուրիշներին դժոխ կամ դրախտ ուղարկես, չէ՞ Աստծո գործն է։ Մեկին ասեցի, չի կարելի, որ դու ասում ես,
Աստված այսինչ օրը պատի գա, այսինչ ժամին, այսինչ թվին։ Ասեց, բայց Աստված ինձ հայտնել է։ Ասեցի կարող է, բայց քեզ ասել է քարոզի, զարմացած երեսիս է նայում։ Աստված քեզ հայտնել է այսօր, քանի հոգի վերկացան հայտնություններ արին, մեր ծանոթներից Ամերիկա եկան, ասին 2000 թվին Հիսուս պիտի գա, արգղեր առեք, էս առեք, այն առեք, մարդիկ գնացին թանկ-թանկ առան, 2000 թվի հունվարի 1-ին, 2-ին էլ չգիտեին այդ թանկ-թանկ առած բաները ում ծախեն, ով պիտի անի։ Մենք ծիծաղելի վիճակների մեջ չգտնվենք, ու էսի հսկա թվով եկեղեցիներ տարածվեցին այս բաների մեջ, բռնվեցին։ Հաջորդը Սատանան տարբեր տեսակ կայթակղություններ ա բերում։ Հիմա ինչքան իմ խելքն ա կտրեք, գալու են մեզ ասեն, այսինչ անձնագրերը մի վերցրեք, մեջը վեցեր կա, այսեր կա, այներ կա, սուտ-սուտ քարոզները։ Մի օր Մոսկվայից Անդրեյ եղբայրն էր եկել, ասեց հեռուստացույցով մի հատ հարուստ մարդ ա խոսում, որին ճանաչում էր, ասում է ինչ ասում։ Ասում եմ, ասում է, սոցիալական քարտերից վախեցեք, մեջը վեցեր կա, լսում եք։ Հա, ասեմ, ճիշտ է ասում, ինքը երկրորդի կարիքը չունի, իրան չի էլ հասնում, այսինքն դրանք ունեին այդ քարտերը, ըստեղ թե երկրորդը չեն տալի, կնոպք է սխվում, ես ասում է, ես ինչ ան, ես ինչն ա, ես մարդն է էլի։ Մենք շատ զգուշ մնանք այս քարոզներից, այս անիմաստ խոսքերից, բարբաջանքներից, որոնք եկեղեցին էլ քարոզիչներն են մեզ զգուշացնում են, զգուշ մնացեք, քուչ և դատարկ բաների հետևից մինգեք, հապա ինչի հետևից տինգնենք, սուրբ եղեք, ոտև նա սուրբ է, մենք աղոտքի Աստված պաշտության հետևից պիտի լինենք, առանց որի ոչ մեկը տիրոջը չի տեսնում, և նրա սուրբ կամքը իմանալով սիրով գործադրող զավակներ լինենք։ Աստծո խորսքը երկյուղով, վախով, զգուշությամբ կարդանք և այդ խոսքի համապատասխան առաջնորդություն ունենանք, մեր կյանքը շտկելու մեր։ Եվ մենք պիտի քարոզի ժամանակ երբեմն լուր մնանք, որպեսի կարողանանք լսել Աստծո խոսքը։ Մենք այնքան ենք խոսում աղոտքի վարդ, ժամանակ չենք տալի, որ Աստված մեր հետ խոսի։ Տերը թող մեզ ողորմի իր փառքի, իր սուրբ անվան համար, ամեն։